Պայմանավորվածության գալու մասին էր խոսքը։ Ձեր հարցը սիվիկ է, եմ խնդրեմ։ Բարևձեզ, իմ հարցն էլ է վերաբերում հանդիպումներին, Պայրամով և Միրզոյան, նաև խոսք կար, որ հնարավոր է հանդիպում տեղ ունենա Թբիլիսիում, սա արդյոք քննարկվում է թե ոչ, և Մարգարայի կամրջով այդ բեռները անցնելու հետ եմ ուզում նաև հարց տալ, կարճը երկու հարցնել, փորձաքննություններ են անցկացվում այդ կամուրջների հետ կապված, արդյոք հնարավոր է, որ աշխատի առանց որևէ հիմնանորոգումների և այլնի, և հնարավոր է, որ մոտ այս գործընթաց արագացնի այդ թեկուզ դիվանագիտական հարաբերությունների կարգավորման չլինի դեպքում, բայց չգիտեմ երրորդ երկրների քաղաքացիների համար և այլնի համար բացվի ճանապարհը։ Հանդիպումներին նորից կարձագանք են, որ ցանկացած հարթակում հնարավոր են հանդիպումները, կարևոր է, թե ինչ օրակարգվեն հանդիպում կողմերը և ինչպիսի արդյունքներ են ակնկալվում այդ հանդիպումներից, ուստի իհարկե Վեստանի մեր գործընկերների առաջարկը ևս շատ դրական է, բայց պետք է օրակարգը հստակեցվի և պարամետրերը։ Ինչ վերաբերվում է Մարգարայի կամրջին և կոմունիկացիաներին, գիտեք, որ Հայաստանի և Թուրքիայի տեխնիկական խմբերի միջև հանդիպում է տեղի ունեցել հենց սահմանագծի վրա և նաև Մարգարայի կամուրջն է փորձաքննության ենթարկվել կամ ընդհանում է փորձաքննությունը, այս պահին վստահ չեմ, որ փուլում է, ես գիտեմ, որ կան որոշակի խնդիրներ, որ պետք է ամրացվի և վերանորոգվի կամուրջը և այլն, բայց լավ լուրն այն է, որ տեսանք, որ անցանելի է կամուրջը և ենթադրում եմ, որ շատ երկար ժամանակ չի պահանջվի, եթե որոշում կայացվի, օրինակ, սահմանը բացելու կամ երրորդ երկրի քաղաքացիների համար առնվազն սահմանը բացելու, շատ մեծ ժամանակ չի պահանջվի, որպեսզի այն լիակատար անցանելի դառնա։ Մեկ րոպե, հարգելի լրագրողներ, եթե կան հարցեր, խնդրեմ, ով ունի հարց, խնդրեմ, ներկայացեք։ Զրույց թերթ, ուրեմն նախորդ հարցի շարունակությունը, Մարգարայի և այսպես Գյուղի անունը չեմ հիշում, Առատաշեն այդ հատվածում, նախորդ տարի 22 թվականին բյուջեով հաստատվել էր մի ծրագիր, որը ենթադրում էր այդ ճանապարհը վրանորոգել, իսկ մինչև հիմա այդ աշխատանքը չի ավարտել, անգամ համայնքի բնակիչներն են դժվում, դուք տեղյակ եք դրանից, և եթե այո, ինչ լուծում է տրվելու։ Ճիշտ ասած, ճանապարհների կառուցման և բարեկարգման վերաբերյալ տեղեկատվություն կարծում պետք է հարցում անեք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, այս պայմանը տեղեկատվություն չունենք, և ես չգիտեմ ծրագիրը որքանով կապ ունի, ուրեմն կոնկրետ ձեր նշածա ճանապարհի հետ, խնդրում եմ արդեն տարածքային կառավարման նախարարությունից ձեզ վստահաբար մանրամասն կպատասխանի, ես վստահ եմ այդտեղ տարբեր մրցույթի և այլ հարցեր կարող են առաջեկած լինել։ Ազատություն ռադիոյական, խնդրեմ։ Միջեշտում ասացիք տեխնիկական վեր են հանդիպել հենց սահմանին, դա երբ է տեղի ունեցել, և հարցս նաև գործընկերոջ հարցի հետ կապված, դուք նշեցիք, որ անտրամաբանական է այդ հարցը, բայց ամեն դեպքում կուզենայի դուք մի փոքր գծեր բացեիք, որտեղ հանրության շրջանում հաճախակի է վերջին օրերին այդ հարցը տրվում, որ ինչու հնարավոր չէ Արցախ հումանիտար օգնություն ուղարկել, իսկ Թուրքիա փակ սահմանով հնարավոր է, եթե հնարավոր է, դուք բացեք այդ փակագծերը։ Հարգելի գործընկերներ, բաց եմ փակագծերը, եթե ես անկեղծորեն զարմացած եմ այս բովանդակության հարցերից, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև Լաչինի միջանցքը փակ է, որովհետև չի իրականացում նոյեմբերին պայմանավորվածության 6-րդ կետը, այն փակել են Ադրբեջանի իբր բնապահպանները Արցախում հումանիտար ճգնաժամ առաջացնելու, Արցախի ժողովրդին ահաբեկելու և իրենց դավդիր նպատակներին հասնելու համար։ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանը Թուրքիայի կողմից միակողմանի փակ է, Թուրքիայում տեղի ունեցել ավերիչ երկրաշարժ և Հայաստանի Հանրապետությունը մարդասիրական օգնություն ուղարկելու առաջարկ է արել Թուրքիային, ինչպես նաև փրկարարական թիմ, Թուրքիան համաձայնել է և բացել է, Թուրքիան է բացել իր կողմից փակված սահմանը, որպեսզի Հայաստանից մարդասիրական օգնություն գնա Թուրքիա։ Այո, այս փոխհարաբերությունները մարդասիրական համատեքստում կարող են անդրադառնալ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման դինամիկայի վրա։ Ինչու եմ ես ասում, որ սա անհամեմատելի է
Լաչինի միջանցքի փակման հետ։ Ես կարծում եմ պազա իմ ասածը, կրկնեմ, Լաչինի միջանցքը փակել են Արցախի ժողովրդին ահաբեկելու համար, Լեռնային Ղարաբաղը հայաթափելու համար, հումանիտար ճգնաժամ առաջացնելու համար։ Մյուս կողմում, էլի կրկնեմ, մենք գործ ունենք ավերիջ երկրաշարժի հետ, որտեղ Հայաստանը մարդասիրական օգնություն է ուղարկում։ Ես էլի կրկնեմ, որ սրանք անհամեմատելի պարզապես երկու իրողություններ են, որոնք հնարավոր չի մի հարթության մեջ դիտարկել, թե ինչու Հայաստանին ավելի արագ ստացվեց Թուրքիայի հետ պայմանավորվել, որովհետև այս պահին Թուրքիայում զոհերի քանակը հասել է 30,000-ի, դրա համար էլ Թուրքիայի իշխանությունները աշխարի բոլոր երկրներից ընդունում են օգնություն։ Այսինքն, սա է պարզ դրամաբանությունը, որը կարծում եմ պարզ է բոլորին։ Ինչ վերաբերվում է հարցին, թե երբ են հանդիպել, կարծում եմ սրա մասին հրապարակային հայտնել են առնվազն կամ արտգործնախարությունը կամ հատուկ ներկայացուցիչը, եթե չեմ սխալվում, դա աշնան վերջ էր, եթե չեմ սխալվում, հստակ օրերը չեմ կարող ասել։